երկերությամբ ունենք մեր կատարած են իրենց ուղձեր, իրենց են համատեղ աշխատանքով և կարավորեց առաջարկությամբ և հորիզոն։ It is with great pleasure that I join you this afternoon on the occasion of Այն ինկուբատորը, որը թույլատրում է, այն տեսնում ես միկրոսկոպը, բավականին քան սարքը դնել մեջ եւ տեսնել ինկուբատորը ոնց է իրեն բջիջը տանում, այն տեսնել մոնիտորը։ Սա առնեն ցանը մետալների դետեկտորն է։ Սա հայտարարվում է օրինակ վերելս բազմակերպը։ Հիմա կապարի, որն է կարողությունը շատ լուրջ կարող են հայտնաբերել։ Ստեր վիրահատվելու են այս բոլորը թվայնացած, այսինքն այս ձեռքի աշխատանքը ուղղել իրավարարման ընդհանրին, այլևս ամբողջը թվայնացած է միկրոսկոպներով, իրենք հատուկ գազանալիզատոր կա, նարկոզի ապարատ է, որ իրենք նստած աշխատում են, ստեր իրենք են փոխանակում։ Սա մեր լսարանն է, որ այն ինքնաբերական սարքեցին, ուզում եմ ուղղակի ցույց տամ այս ծրագրի գոյությունը, վերադարձ ծրագիրը առաջվում, վերանվանի բժիշկների անուններով։ Դասասենյակը ներժամանակ օնորարությունն է ներկայացնում մենք որ զարգանում շատ ճիշտ մի դասեր հասկացնեն քննական ծառայության մեծ աշխատանքը իրանանում է համայնքներական մեծությունն է ակադեմիկոս սա մեր նվիրալների ուրեմն իրերն են այդ կամերը նկարն է օրինակ որ գիտեք Լենինից սկսած մինչև Բրեժնև սովետական միություն գալիս է Ստամբուլցյան Հայկ Նիկողոսյան Արարատ Ծնկրճյան Դավիթ Ջանուրայ Հարություն Պուշկյան Դերենիկ Դումանյան Այստեղ պրիմերկան է, որ վերցնում են, մերկեք են վերցնում, այս կթալներով հատուկ հաստացի վերցնում են, ոնց են կարողանում չափսերը վերցնել, որ հետագայում գլիկոսը ատոմնաշարի կարողանան ուղղել։ Ցանոթ է սպայն, պլոմբավորման գործընթաց, թերապևտիկ գործընթաց։ Սա արդեն պոլիսի հիվանդանոցներն են, առաջին առողջապահության նախարարությունը Պուշկին փողոցի դա ֆարմացիայի շենքը, հիմա Վիգմոր կլինիկն է այստեղ գործում։ Սեսիոն կնությունները, ինքը նստում է, կնությունը ազմում է, այստեղ է ազմում է։